Ողջույն ձեզ, քույրեր եւ եղբայրներ։ Շնորհավորում եմ մայիսի 9-ի կապակցությամբ։ Ես հպարտ եմ, հպարտ եմ, որ հայ եմ, որովհետև մեր հայերը մայիսի 9-ին իսկապես հերոսներ են եղել սրանից 81 տարի առաջ։ Մենք հայերով, լինելով այն ժամանակ բավականին փոքր ժողովուրդ, մենք տվել ենք մարշալներ, մենք տվել ենք Սովետական Միության հերոսներ, մենք հպարտացել ենք այդ մարդկանցով։ Մենք հպարտացել ենք Մարշալ Բաղրամյանով, մենք հպարտացել ենք Մարշալ Բաբաջանյանով, մենք հպարտացել ենք Ադմիրալ Իսակովով, մենք հպարտ ենք այն հրամանատարներով, այն օդաչուներով, որոնք կռվել են հանուն հայրենիքի եւ մինչեւ այսօր էլ բարձր պատիվը պահած հայ ժողովուրդը իրենցով հպարտանում է։ Մենք միշտ ունեցել ենք զավակներ, որոնք զոհվել են իրենց հայրենիքի համար, եւ մենք խոնարհվում ենք այդ զոհված մեր ընկերների, պապերի, անցյալների առջեւ։ Մենք երբևիցե չենք մոռանում դավաճանությունը։ Մենք ունեցել ենք հայոց վրեժառուներ, որոնք դավաճաններին սատկացրել են։ Ցավոք սրտի մեր մեջ այդպիսիներն էլ կան, որոնք միանձնյա որոշումներ են կայացնում։ Ես բոլորիդ շնորհավորում եմ եւ վստահեցնում եմ. մենք հաղթելու ենք։ Մենք բոլորս, բոլորս այդ օրը տեսնելու ենք, բացի դավաճաններից։